Ինչ-որ մասնագիտական խումբ է ստեղծվել, պատմեք, հա, ինչ գործունեություն եք սկսել, ինչին է ուղղված։ Շատ լավ, բոլորս այս պահին գիտենք, որ Սյունիկ… Չէ, ձեր մասին, չէ, ես, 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 Բոլորս այս պահին գիտենք, որ Սյունիքի սահմանները վտանգված են, քանի որ թշնամին փորձում է դիրքերը առաջ բերել ու այս պահի դրությամբ ճիշտ է մեր ղեկավարությունը քայլերը ձեռնարկում, բայց ոչ անհրաժեշտ բոլոր քայլերը, քանի որ սահմանագծման ու սահմանազատման համար անհրաժեշտ է ստեղծել հանձնաժողով, որտեղ ներգրաված կլինեն ոչ միայն ՊՆ ներկայացուցիչները, այլ նաև արտաքին գործերից մասնագետներ, ինչպես նաև գեոդեզիայից և կարտեզագրողներ, որոնք կկարողանան ճիշտ ձևով կատարել սահմանազատումն ու սահմանագծումը։ Ուզում եմ նշել, որ այս պահին թեպետ չի կատարվում սահմանազատում ու սահմանագծում, ինչպես մեզ բացատրում են, սակայն պետք է լինի բանակցային գործընթաց, որի արդյունքում կսկսվի արդեն հաջորդ փուլերը։ Սակայն այս պահին մեզ հավատացնում են, որ ամեն ինչ կարգին է, բայց մենք չունենք այդ վստահությունը, որ ամեն բան գնում է ըստ պայմանավորված, ըստ ճշտի։ Այսինքն հիմա այս պահին կոնկրետ գյուղերում մարդիկ ունեն վտանգված այսպես առօրյա, որի ժամանակ հնարավորություն կա, որ օրինակ թշնամին ինքը մտնի ու խնդրի նրանց, խնդրի կամ պարտադրի պարզապես հեռանալ իրենց տներից, ոնց որ օրինակ երեք էր եղել, Գորիսի փոխկաղակապետն էր հավաստում, որ նման միջադեպ տեղի ունեցել, դրա համար մենք այսօր էստեղ ենք պարզապես ձայնը բարձրացնելու և պահանջելու, որպիսի ստեղծվի թեկուզ ժամանակավոր հանձնաժողով, որտեղ ներգրաված կլինեն բոլոր անհրաժեշտ մասնագետները ու հնարավորություն կընձեռվի մասնագիտական գիտելիքները փոխանցել, որ հնարավորության դեպքում, երբ որ արդեն պահը հասունանա սահմանազատման, արդեն մեր մասնագետները իրենց կարծիքը այստեղ են նաև գեոդեզիայի, նախկին գեոդեզիայի պահից մասնագետ, որը որ փաստում է, որ հատուկ սարքավորումների միջոցով հնարավորություն կլինի արդեն ճիշտ ձևով գործընթացը սկսել։ Այսինքն GPS-ի մասին չի խոսքը։ Ոչ, իհարկե GPS-ի մասին խոսք չի, մենք խոսում ենք մեր ապագայի, մեր հենց ներկայի մասին, ինչ GPS-ի մասին է խոսքը գնում, ինչպես կարելի է GPS-ով կատարել անհրաժեշտ դիրքերի տեղափոխությունը, ախր այդպես ուղղակի պարզապես անելանելի իրավիճակ է։ Փաստացի ուրեմն, հա, ուրեմն փաստացի եք էլի, մեջտեղ եք։ Ստացվում է փաստացի, որ այդ հանձնաժողովը, որը օրենքով կարա նախատեսվի, ինքը չի ստեղծվում կամ ստեղծվում է ոչ այդպիսի տեսքով միջգերատեսչական մասնագետների ներգրավմամբ, քանի որ փաստացի կառավարությունը ունի ներքին որոշում առաջնորդվելու սովետական շրջանի քարտեզներով, դրա համար իրան ոչ մի պարզաբանում, ոչ մի սահմանազատման աշխատանք փաստորեն կատարելու կարիք չկա, այսինքն իրանք վերցրում են մասնագետ մի հոգի քարտեզագիր, որը իրան ստա GPS-ի ցույց տա GPS-ի կետը, եւ իրանք շարժվում են այդ քարտեզով, բայց դա իրա մեջ արդեն պարունակում է վտանգներ, որովհետեւ Տավուշի մարզում, տարբեր մարզերում, Վայոց ձորի որոշ շրջաններ փաստորեն, եթե նույն սկզբունքով առաջնորդվենք, այսինքն առանց հանձնաժողովի ստեղծման, առանց պատմաբանների, քարտեզագիրների, ՊՆ-ի արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչների մասնակցության, ստացվում է շատ տխուր պատկեր։ Իսկ ավելի շուտ ստեղծվելու անհրաժեշտություն չկար հանձնաժողովի, որովհետև նույն սկզբունքով նաև ստոտքում եղավ սահմանազատում, հիմա մանավանդ, որ Սիսիանով Սյունիքի մարզով չի սահմանափակվելու, շարունակելու են սահմանազատումները։ Ոչ մի ինֆորմացիա, ոչ մի մարմին չի տրամադրում, այսինքն այն ինֆորմացիան, որ մենք ստացել ենք տարբեր տեղերից բանանելով, այսինքն հարցնելով եւ այլն, փաստորեն մեր ունեցած սուղ ինֆորմացիայով սահմանազատման աշխատանքները դեռ չեն սկսվել, այսինքն ցանկացած նամակի իրենք պատասխանում են, համապատասխան մարմինը պատասխանում է, որ ամեն ինչ ըստ կարգի գնում է, եւ հանձնաժողովը որպես այդպիսին փաստորեն ստեղծվելա, բայց այդ են հանձնաժողովը չի, որը կարող է ինչ-որ հարց լուծի, այսինքն դա իրանք ընդհանրապես կատարում են տեխնիկական խնդիր, այսինքն սովետական քարտեզի հիման վրա փաստորեն կատարում են նախնական
այսպես ասած նախնական սահմանազատում, այսինքն իրանց ստեղ որևէ քննարկելու բան չկա, իրանք ունեն սովետական քարտեզ, ըստ որի թե որ մեթոդաբանությամբ, ինչու էս թվի քարտեզը, որ թվի քարտեզը, որ օրենքներով ուրեմն սահմանազատում, դա ամեն ինչը կատարվում է, իսկ հայկական կողմից չկա մասնագետ, որ կարողանա առաջ տանի հայկական տեսակետը եւ շահերը, իհարկե, ու այս պահի դրությամբ մենք իրականում առաջնորդում ենք սովետական քարտեզներով եւ այլնով, բայց հաշվի չենք առնում, որ օրինակ Ադրբեջանը իրան չի համարում խորթային միության իրավահաջորդը։ Այստեղ շատ կետեր կան, որ Հայաստանը կարող է դրանցից կարչել եւ ի շահ Հայաստանի հանգուցալուծել այդ ամեն ինչը, սակայն այս պահին անհայտ է, մեզ համար մենք չգիտենք, թող մեզ պատասխանեն, ովքեր են Հայաստանի կողմից կոնկրետ քայլեր կատարում եւ ի՞նչ տեսակ քայլեր են կատարում, ու արդյոք այդ ճիշտ է, որ հիմա այս պահին մենք պետք է հույսներս դնենք ամբողջ Ռուսաստանի վրա ու ընդհանրապես ոչ մի քայլ չանենք։ Մեզ այդպիսի պատասխան է գալի, որ մեր փոխարեն անում են Ռուսաստանի ներկայացուցիչները։ Ինչի համար է այդպես։ Ես այստեղ Հայաստանի Հանրապետությունում եմ ապրում ու ուզում եմ շարունակել ապրել Հայաստանի Հանրապետությունում, անկախ Հանրապետությունում, ու չեմ ուզում որևիցե մեկը իմ փոխարեն որոշի, թե վաղը միսօրը իմ պետության ճակատագիրը ինչ է լինելու։ Դուք ի՞նչ մեթոդաբանություն եք առաջարկում միջետական սահմանազատման։ Իրականում լավ կլինի մասնագետին այդ առաջարկը ներկայացրել, առանձին լոկալ ինչ որ սահմանազատման ծրագիր եք ներկայացրել, ի՞նչ եք առաջարկում։ Հիմա տեսեք, առաջակ ներկայացնել սահմանազատման պրոցեսի վերաբերյալ իմաստ չունի, որովհետև դա միջազգային ճանաչված պրոցես է, միջազգային կանոններ ունեցող պրոցես է, եւ կարիք չկա ինչ որ մասնավոր կամ պետական կարուսեր անգամ ներկայացնեն առաջարկություններ։ Կա ընթացակարգեր, որոնք հաստատված են եւ ԵԱՀԿ-ի կողմից, եւ ՄԱԿ-ի որոշ գիրատեսչությունների կողմից, այսինքն այդ պրոցեսը պետք է մեկնարկ տրվի եւ դրա մեկնարկը հանձնաժողովի կազմավորումն է։ Իհարկե այս հարցը արդեն իսկ մեր կողմից բարձրաձայնվում է մոտավորապես 40 եւ ավելի օր, եթե հիշեք, առաջինը եղել է նոյեմբերի 23-ին հրապարակած բացնամակը վարչապետին, որ հասարակության կոմից եղել է առաջարկ, որ իրանք ներգրավեն այդ պրոցեսում, եթե ինչ-որ կարիք կա։ Պատասխան եղել է։ Պատասխանը եղել է, որ աշխատանքներ ընդհանրեն 100 պաշտաճի ժամանակին, այո, ձեր կարճ ասած ձեր կարիքը չունենք, այո։ Եվ այս պահին, ինչպես վերջի մամուլի հրապարակումներից մեզ հայտնի դարձավ, արդեն իսկ պետական մարմիններն են տալիս տեղեկություն, որ այս պրոցեսը, որ հիմա սահմանընդհատում է, դա սահմանազատում չի։ Եվ հիմա մամուլում կիրառում է սահմանազատում տերմինը, բայց իրականում դա ճիշտ չի։ Հիմա ընդամենը, ոնց որ նախկինում մենք բնորոշել ենք, դրանք ժամանակավոր սահմաններ են կամ մարտական հենակետերի ամրացումներ են, բայց դրանք սահման չեն։ Այսինքն, եթե հետագայում սահմանազատման պրոցեսում պարզվի, որ օրինակ ծշնամու հենակետը տեղակայված է հայկական տարածքում, մենք կարողանանք նրանց հետ ուղարկենք, ես անձամբ ծանոթ չեմ, եթե կա ավելի վատ, հիմա մենք ինչ երաշխիք ունենք, որ իրենց կարողանալու ենք հետ մղել, իրենց կարողանան ենք ուղարկել իրենց հին դիրքերին։ Իսկ ամենակարևոր հարցը, որ այսպես մեզ հետաքրում է, ինչ սկզբունքով են ընթանում սահմանազատման աշխատանքները, ինչ քարտեզներ են կիրառվում, որ թվականի սահմանազատման ներողություն, ճիշտ եք ասում, այդ դիրքերի տեղակայումը, ինչ քարտեզներ են կիրառվում դիրքերի տեղակայման պրոցեսում, եւ ովքեր են դրանց պատասխանատուները, այսինքն ով է հրամանը տվել, օրինակ այս քարտեզի հիման վրա արեք դիրքերի տեղակայում։ Դուք պաշտպանության նախարարությանը ներկայացրել եք, հա, նամակով հիմա ամբողջը շարադրված ներկայացրել եք պաշտպանության նախարարությանը։ Նամակներ ենք ուղարկել համ պաշտպանության նախարարությանը, համարտակին գործերի նախարարությանը, այժմ պատգամավորներին, կառավարությանը, անվտանգության խորհուրդ եւ այլն, նո անպատասխան ամեն դեպքում։ Ինչ ժամանակ է որ ուղարկել եք եւ պատասխան չկա։ Մի քանի օր է ուղարկել ենք, ամեն դեպքում պատասխան չենք սպասում, կամ էլ պետք է լինի նույն կարգի պատասխաններ։ Հիմա պատրաստվում ենք նամակ ուղել պաշտպանության նախարարին։ Իրական հասցեատերը պաստորեն այս հարցի կառավարությունը, քանի որ կա ներքին որոշում, ոչ թե այստեղ տեխնիկական հարց է, այլ կա ներքին որոշում։ Դրա համար պատրաստում ենք նաև, այսինքն կառավարությունը որևէ կերպ այդ հարցի հրատապությունը ու լրջությունը հասցնել։ Քաղաքացիական նախաձեռնություն եք պաստորեն հավաքված։ Մենք անհատներ ենք, ձեր խումբը, հա, ովքեր ինչ մասնակցել է։ Անհատներ ենք տարբեր կամավորական քարտեզագետ, քարտեզագիր։ Մենք տարբեր սոցիալական նախաձեռնություններով ենք զբաղվում, որպես անհատներ, որպես կամավորներ,